Ախպեր ոչ մի չորնի բումեր մետալի փչած, ախպեր դեմի պագրիշ կերքը մի քիչի չծած, ախպեր 90 էկուտիվ սպարցինի ծուրին գած, Հայաթում կայնած, դուրը կիսաբաց, տղեքով լրված, մուզիկ են քոքած, մաներից լոգ շծավ, ոչմ տղեքով նստանք, մարդահազար կցվանք, բենզին առանք կպոպված. Ախպեր նեց կայֆապատը տղեքը ծխում են, Բավարոտը գազը թեթև ծուցնում են, Դո ախպեր ինչ ծուցել եմ, 90 արդեն կոխել եմ, հենա գայշին էլ թե դտնգել կայնել, Ախպեր ինչ կայնել, 200 մատորի դեմ, 600